Նիկոլ Փաշինյանը մեզ միշտ խոստանում է խաղաղություն և միշտ բերում պատերազմ։ Իր կառավարման շրջանում մենք ստացանք 10 բախում և երեք պատերազմ։ Կորցրել ենք մոտ 5000 զինվորի և քաղաքացիների կյանք։ Ամեն պատերազմից առաջ Նիկոլ Փաշինյանը խոստացել է, որ պատերազմ չի լինի։ 2020 թվականի 44-օրյա պատերազմում կորցրեցինք Արցախի կեսից ավելին։ 2022 թվականի պատերազմում կորցրեցինք Հայաստանի տարածքի ռազմավարական բարձունքները Վարդենիսի, Ջերմուկի և Սյունիքի տարածքներում։ 2023 թվականին ոչնչացվեց Արցախը։ Բոլորը հանդիսանում են Նիկոլ Փաշինյանի սխալ քաղաքական որոշումների և պաշտպանությունը պատշաճ կազմակերպելու անկարողության հետևանք։ Նիկոլ Փաշինյանի խաղաղության մոդելը մի երկիր է, որում տերն ու տիրակալը Ադրբեջանն է։ Նա է որոշելու, թե Հայաստանի ինքնիշխան տարածքներից որն է մնալու Հայաստանին, որը Ադրբեջանին։ Ադրբեջանն է որոշելու մեր սահմանադրության բովանդակությունը, նրանից հեռացնելով անկախության հռչակագիրը, շատ լավ հասկանալով, որ քանդում են մեր պետության իրավական հիմքերը։ Փաշինյանական խաղաղ Հայաստանում Ադրբեջանը մեզ թույլ չի տա կառուցել Հայաստանն Իրանին կապող երկաթուղին, որովհետև պիտի իր վերահսկողության տակ պահի Հայաստանի բոլոր ռազմավարական ճանապարհները և ճնշի Հայաստանին 300 000 ադրբեջանցիներին բերելու համար։ Ադրբեջանի հրամանով է, որ այսօր ճնշում են հայ առաքելական Սուրբ Եկեղեցուն։ Ցանկանում են վերացնել մեր հոգևոր արժեքները և եկեղեցու ինքնուրույնությունը։ Փորձում են ջնջել մեր պատմական հիշողությունն ու ազգային ինքնությունը։ Փաշինյանն արդեն հասել է նրան, որ փորձում է Հայոց ցեղասպանության մասին մեր գիտելիքն ու հիշողությունը ներկայացնել որպես դրսից ներշնչված ինչ-որ կայսերական քարոզչություն։ Խաղաղության մեր մոդելը ինքնիշխան խաղաղության մոդելն է։ Մենք կհաստատենք հաշտություն Ադրբեջանի և Թուրքիայի հետ, բայց խաղաղության մեր մոդելում մենք ապահովելու ենք Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքի վրա լիակատար վերահսկողության իրավունք։ Եվ մենք կկառուցենք Իրանի երկաթուղին նաև որպես մեր անկախությունն ապահովելու միջոց։ Կպահպանենք հայ առաքելական եկեղեցու անկախությունը, կապահովենք մեր քաղաքացիների ժողովրդավարական ազատությունները։ Ձեր քվեով ընտրեք ինքնիշխան խաղաղության մոդելը։